Ազատ արձակող դատավորը իրավական անգրագիտություններ որակել ՀԿՑ-ի արձական ասաստարակ կարծես թե վերջին շրջանում մեղադրանքները ՀԿՑ-ին նրան տալու գնահատականները տալը սովորություն է դարձել կամ ինչով է դիսանդիչը պայմանավորվում։ Իրենք իրենց կարծիքն են հայտնում եւ յուրաքանչյուր մարդու դաստիարակության մակարդակից է կախված կոնկրետ այդ հայտնված կարծիքի երանգը, հա։ Օրինակ ես անգրագիտություն երբեք ինձ թույլ չեմ տալ մյուս իրավաբանի դրսևորած գործունեությունը որակել որպես անգրագիտություն կամ տգիտություն, ինչպես հաճախ պաշտպանական կողմը պարոն Քոչարյանի այդպիսի արտահայտություններ անում։ Իրենք արտահայտում են իրենց կարծիքը, ես ընդամենը բնորոշել եմ, որ վերաքննիչ դատարանի կայացրած որոշումը ապօրինի է եւ պատկերացրեք ՀԿՑ-ն բողոքարկման լիազորություն չունի։ ՀԿՑ-ն բայց եւ պատկերացրեք, որ այդ բնորոշումը շատ մեղմ է։ Պարոն Խաչատրյան, ՀԿՑ-ն ինքը զբաղվում է բարձրության պաշտոնական անձանց բարձրագույն ապահովմամբ, այսինքն եթե դուք ասում եք ապօրինի, ուրեմն անօրինական գործողություն արեք։ Դուք որևէ գործողություն կներեք, կներեք մի ոպե։ Դուք ճիշտ չեք պատկերացնում ՀԿՑ-ի գործառույթը։ Ինչ է նշանակում զբաղվում են բարձրաստիճան պաշտոնատար անձանց վարկագծով։ Այսինքն նախապետությունն է իրականացնում։ Ուրեմն ՀԿՑ-ն քրեական հետապն, այո, իրականացնում են նախաքննություն քրեական դատավարության օրենսդրությամբ սահմանված պաշտոնատար անձանց կողմից կատարված հանցագործությունների, ենթադրյալ հանցագործությունների գործերով։ Դա չի նշանակում, որ հատուկ քննչական ծառայությունը իրականացնում է նաև էթիկայի հանձնաժողովի գործառույթը։ Եթե օրինակ ճանաչումներից դուրս եկեք, գուցե նկատի ունեք այն, որ ոչ թե անդրադարձել եք կալանքի հիմքերին, այլ մեղադրանքին։ Այո, ես դա նկատի ունեմ։ Պարոն Խաչատրյան, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի առնչությունները մարտի 1-ին ինչ կարող եք ասել, ՀԿՑ-ն մտադիր է ինչ որ հայլեր ձեռնարկել, հրավիրել, հարցակրել Սերժ Սարգսյանին։ Բազմիցս նշել եմ, որ հարցակումվելու են բոլորը, ովքեր առնչություն ունեցել այս գործին։ Ես կոնկրետ բոլորը առանց բացառության։ Այո, այո, հարցակումվելու են նաև Սերժ Սարգսյանը։ Իհարկե։ Դա արդեն քրեական գործի անհրաժեշտությունից, քննության անհրաժեշտությունից ելնելով որոշում է քննիչը, ելնելով կոնկրետ քննչական գործողությունը կատարելու նպատակը հարմարությունից, այսինքն ժամանակը կներեք, հա, վերջացնեմ, հա։ Այսպես է, քննիչն է որոշում, թե ում, երբ եւ ինչ հարցերի շուրջ հարցակնի։ Դա քննչական, դա քննության տակտիկա է եւ պետք է քննիչին թողել, որ ինքը պլանավորի իր գործողությունները, որպեսզի հարցակնությունը լինի արդյունավետ։ Հարցակնությունը ինքնին դա ինքնանպատակ չէ։ Նպատակը այդ հարցակնությամբ որոշակի տվյալներ ձեռք բերելն է, այսինքն այդ հարցակնության արդյունավետությունը ապահովելն է։ Պարոն Խաչատրյան, բազմիցս նշում էիք, որ Ռոբերտ Քոչարյանի ազատության մեջ մնալու հանգամանքը կարող է խանգարել այս process-ին, այս գործընթացին։ Հիմա ստեղծյալ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ ինչ է, կարծում սա ինչ հետևանք կարող է ունենալ եւ ինչ ազդեցություն գործընթացի վրա։ Ես հուսով եմ, որ գլխավոր դատախազությունը կբերի վճռաբեկ բողոք եւ Ռոբերտ Քոչարյանը կհայտնվի անազատության մեջ, որպեսի չկարողանա խոչընդոտել գործի կոնստիտուցիայի եւ Ռոբերտ Քոչարյանը։ Իսպանիա, իսպանին կարող է լքել երկիրը։ Եթե չեմ կարծում, օրինակ փորձի լքել երկիրը։ Իրավական իրավական տեսանկյունից ինքը իրավունք ունի լքել երկիրը, թե այս պահին Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ խափանման միջոց ընտրված չէ։ Բայց եթե Ռոբերտ Քոչարյանը փորձանի լքել երկիրը, դա կգնահատվի որպես ոչ նախաքննությունը խոչընդոտելու փորձ, քրեական վարույթ իրականացնող մարմնից թաքնվելու փորձ եւ կկիրառվի խափանում։ Պարոն Խաչատրյան, կարող եք ասել մի տարբերություն, խնդրում եմ ասեք։ Ինչ տարբերություն, Ռոբերտ Քոչարյանը ենթադրենք կալանավորված է, ազատության մեջ չէ եւ ազատության մեջ է։ Երկու դեպքում էլ ինչ տարբերություն, եթե օրինակ
գիտեմ, Ռոբերտ Քոչյանի մտերիմները, այդ թվում Վլադիմիր Պուտինը, որը նրա մտերիմն է, զանգի օրինակ ձեզ կամ դատարանին նախաքննական առնի եւ փորձի ճնշում գործադրել կամ ասել, այսպես արեք, այնպես։ Ինչ տարբերություն Քոչյանը ներսում է թե դրսում։ Ուզում եմ հասցնել դրական բան։ Շատ շատ մեծ է տարբերությունը Քոչյանը ներսում է թե դրսում։ Նրա անունից են զանգում։ Ես ասում Իս դուք այդպեսի տվյալներ ունեք որ զանգում եք։ Ասում եմ տեսականորեն չի բացառում։ Տեսականորեն որևէ մեկը զանգի նրան, ունի կամ փորձի կաշառել դատավորը։ Գիտեք, ես տեսականորեն ինչ որ բան բացառվում է թե չի բացառվում, տեղին չէ, հա, հիմա խոսում այդ մասը։ Դու պետք է հաշվարկես։ Պետք է դատավորը Քոչարյանի մոտ աշխատել է ժամանակին Ազարյանը։ Հիմա չեք ուսումնասիրելու, քննելու թե ինչից ելնելով նման որոշում կայացրեց, որովհետև հնարավոր է նաև կոռուպցիոն այլ հարցերով պայմանավորված։ Եթե կարծում եք ամբողջությամբ եղած։ Եվ բացարձակ հարցը դուրս եկա։ Նայեք ինչպես է։ Ալեքսանդր Ազարյանը դատական նիստի ժամանակ հայտարարել է, որ ինքը աշխատել է երկրորդ նախագահի աշխատակազմում, չգիտեմ ինչ պաշտոնում է աշխատել, բայց աշխատել է, խնդրում եմ այդ լույսը, և նաև հայտարել է, որ թեև աշխատել է, սակայն կաշկանդվածություն չունի այս գործի քննության հետ կապված, բայց պարոն Ազարյանը ինքնին այս փաստը, որ նա աշխատել է, ես էլ օրինակ չէի գնահատի որպես նրա անկողմնակալության մասին, եթե լիներ միայն այս փաստը, նրա անկողմնակալության մասին վկայող ապացույց, բայց եկեք տեսեք, որ պարոն Ազարյանը պետք է ինքնաբացարք հայտներ այս գործով, իմ խորին համոզմամբ, ինչու, որովհետև նա մարտի 1-ի գործերով կայացրել է 9 մեղադրական դատավճիռներ, 9 մեղադրական դատավճիռներ, այո, և այնպիսի ձևակերպումներով, որոնցով մարդիկ դատապարտվել են, այ հիմա ձևակերպում ես ձեզ նշեմ, մեջ բերեմ, կոնկրետ անձի վերաբերյալ, որ 2008 թվականի մարտի 1-ին տեղեկանալով Երևանի Գրիգոր Լուսավորչի փողոցում կատարվող զանգվածային անկարգությունների մասին, նույն օրը ժամը 10-ի սահմաններում մեկնել է Երևանի քաղաքապետանի մերձակայք, Միասնիկյանի արձանի մոտ միացել այնտեղ հավաքված ամբոխին և ներգրավել բռնություններով, ջարդերով, հրկիզումներով, պետական հանրային և մասնավոր գույքի ոչնչացմամբ, վնասմամբ և բացահայտ հափշտակություններով, իշխանության ներկայացուցիչներին զինված դիմադրություն ցույց տալով, հրազենի և պայթուցիկ նյութերի գործադրմամբ ուղեկցված զանգվածային անկարգություններով։ Հիմա նայեք ինչ է ստացվում, այսինքն պարոն Ազարյանը 10 տարի առաջ դատավճիռներ է, մոտ 1 տասնյակ դատավճիռներ է արձակել, որոնցում նա խաղ ցուցարանային բնութագրել է որպես ամբող, որպես մասսայական անկարգությունների մասնակիցներ, որոնք հրկիզումներ են արել, ջարդեր են արել, այսինքն նա այդ ինֆորմացիայի կրողն է, նա այդ համոզմունքի կրողն է, և այդ համոզմունքի կրողը լինելու պայմաններում նա պարտավոր էր ինքնաբացարք հայտնել, գոնե եթե չէր հայտնում ինքնաբացարք, նա պարտավոր էր բարձրաձայնել այս փաստերը, որ նա կայացրել է այսպիսի դատավճիռներ, որից հետո ես համոզված եմ, որ դատախազության ներկայացուցիչները նրան բացարք կհայտնեին, այսինքն ինքնաբացարքի միջնորդություն կանեին, և նաև նիստին մասնակցող հատուկ քննչական ծառայության քննիչները, որոնք չունեն ինքնաբացարքի միջնորդություն անելու լիազորությունը զգործող քրեական դատավարության օրենսգրքի գոնե որոշակի հայտարությամբ հանդես կգայ։ Սակայն ինչ ունենք, ունենք մի իրավիճակ, երբ պարոն Ազարյանը վերաքննիչ դատարանի նախագահի արձակուրդում գտնվելու պայմաններում իրականացնելով վերաքննիչ դատարանի նախագահի ժամանակավորապես պարտականություններ, իրականացնելով սույն քրեական գործը, լինելով այդ արժեքների կրողը, այդ ինֆորմացիա և այդ համոզմունքների կրողը, նա մակագրել է ինքն իրեն, կողմերին տեղյակ չի պահել, որ ինքը բազմաթիվ այս գործերով նման ձևակերպումներով մարդկանց է դատապարտել, և չհայտնելով այս մասին, որ ինքը արդեն իսկ ունի կանխակալ վերաբերմունք այս գործի վերաբերյալ, այդ դեպքերի վերաբերյալ, որոշում եք ասել այս գործը։ Հայտարարության ներկայացուցիչները չգիտեին, պարոն Խաչատրյան։ Իսկ մասին հայտնի չէր միջև Քոչյանի մասով գործի այդ որոշում կայացնել Ազարյանը։ Ոչ, հայտնի չէ։ Դուք չեք իմացել, որ ինքը քննել է այդ գործերը։ Ոչ, չեք։ Դուք կարծում եք, գիտեք ինչ, մենք ղեկավարվել ենք օրինականության կանխավարկածով,
մենք ղեկավարվել ենք այն կանխավարկածով, որ դատավորը պարտավոր է նման հանգամանքների մասին անպայման տեղյակ պահել։ Իսկ տեղյակ չեն լինում դատախոսությունների կայացումը։ Դե գիտեք ինչ, կարող են նաև տեղյակ չլինել, որովհետև ես ձեզ ասեմ, հա։ ՀԿՑ-ն ոչ թե չի։ Չէ, ՀԿՑ-ն նախ ՀԿՑ-ն սրա մասին չի խոսել, ՀԿՑ-ն խոսել է նախ, երբ եք դուք տեսել, որ ՀԿՑ-ն սրա մասին խոսի։ Ես չեմ հիշում։ Դուք կարծում եք այդ դատավորը Ես կարծում եմ այս դատավորը որպեսի ազատ արձակի Ռոբերտ Ես կարծում եմ որ այս դատավորը կանխակալ կարծիք է ունեցել եւ նա բացարձակման ենթակա դատավոր էր այսինքն գործը քննվել է տվյալ հարցը քննվել է դատարանի ոչ օրինական կազմով որը դատարանի որոշումը բեկանելու հիմք է Եթե վճռաբեկը չբեկանի այս որոշումը վերակնիքի ի՞նչ ա լինելու ՀԿՑ-ն ի՞նչ գնահատական կտա երբ որ կլինի դատականակտ այդ մասին որովհետև դուք հիմա գնահատականները քիչ ես ընկնել Սարգսյան պարոն Խաչատրյան ասում եք ապրոյնի եղել դատարանի որոշումը այլ գնահատականներ կան ես կարող եմ ասել նաև մի րոպե ով է եթե վճռաբեկը բեկանի ես իմ կարծիքն եմ ասում դուք երևի չեք պատկերացնում զրպարտությունը ինչ է ես ձեզ ասում եմ դուք երևի չեք պատկերացնում զրպարտությունը ինչ է Ու խնդրում եմ այլևս ես ձեզ խնդրում եմ որ պետական մարմնի ներկայացուցիչը չպետք է այդպես եղա։ Ուրեմն պետական մարմնի նախ այո ես հիմա էլ եմ ասում ապորինի եւ բացատրում եմ ինչու։ Առաջին հանգամանքը, առաջին ասպեկտը, որ ես բացատրում եմ թե ինչու է ապորինի հետեւյալներ, որ կայացվել է ոչ լեգիտիմ դատանի կազմի կողմից, բացարձակման ենթակա դատավորի կողմից է կայացվել։ Առաջինը, երկրորդը Դատարանը դուրս է եկել իր լիազորությունների սահմաններից։ Այսինքն նա պետք է քններ առաջին Աթյանի դատարանի որոշման օրինականության ստուգում պետք է իրականացներ։ Այսինքն պետք է հստակ երկու հարցի պատասխաններ։ Արկա է արդյոք հիմնավոր կասկածը, այսինքն կալանավորման պայմանը եւ արկա է արդյոք կալանավորման հիմքը։ Այսինքն մեղադրանքին չանդրադառնալ։ Այո։ Նա կարող էր մեղադրանքին անդրադառնալ միայն այն դեպքում, երբ լիներ ակնհայտ անհամապատասխանություն, մի րոպե վերջացնեմ, էլի։ Ակնհայտ անհամապատասխանություն, եթե լիներ առաջադրված մեղադրանքի բովանդակության եւ նրան առաջադրված այդ քրեական օրենսգրքի հոդվածով նախատեսված հանցակազմերի միջը։ Տվյալ դեպքում ինչ է իրենից ներկայացնում հիմնավոր կասկածը։ Ուրեմն Հիմնավոր կասկածը դա այն ապացուցողական շեմն է, այն ապացուցողական ստանդարտն է, որի պայմաններում կողմնակի դիտորդի մոտ առաջանում է համոզմունք, որ անձը, որին մեղսագրվում է տվյալ արարքը, այդ անձը առնչություն ունի այդ արարքի հետ։ Խնդրեմ ուշադիր նայեք, ուշադիր եղեք այս բանին։ Չի խոսվում, որ անձը մեղավոր է։ Չի խոսվում, որ անձի մեղավորության մասին կա ապացույցների բավարար համակցություն։ Ընդհանրապես խոսվում է, որ անձը առնչություն ունի իրեն վերագրվող, իրեն մեղսագրվող արարքին։ Տվյալ դեպքում դատարանը գնահատել է փաստորեն, ես մինչև իդեպ ասեմ, որ մինչև այս պահը դատարանը որոշումը մեզ չէր ուղարկել։ Արդեն 6 օր է, ես չգիտեմ ինչու է այսքան երկար ձգվում այդ որոշումը գրել է կամ խմբագրել է, դա էլ տարօրինակ է։ Ոչ, բայց ենթադրվում է, որ հրապարակելուց հետո պետք է որոշումը տրամադրվի, որովհետև այդ որոշման հիման վրա անձը պետք է ազատվեր արգելանքից։ Մենք հիմա ունենք արշադատական համաձայն։ Դատարանի այդ գործը։ Դուք կարծում եք Ռոբերտ Քոչարյանը ազդեցություն ունեցել է դատարանի վրա։ Քոչարյան, դուք կարծում եք Ռոբերտ Պարոն Քոչարյան, դուք կարծում եք Ռոբերտ Քոչարյանը ազդեցություն ունեցել է դատարանի վրա։ Ես անցած անգամ ձեզ ասացի, ես կարծելով եզրահանգումներ չեմ անում։ Երբ որ կունենամ ապացույցներ այդ մասին խոսքը։ Այս հանգամանքները դուք հավատքած հաշվի առնելով դուք այդ եզրահանգումը դուք եզրահանգման եք, որտեղ բացի։ Ինչ եք ուզում որ ես իմ ասեմ։ Դուք բազմաթիվ փաստարկներ թվարկեցիք, որոնք կարծելով։ Ես ձեզ ասեցի, մնացածը թողնում եք։ Մենք ունենք արդար դատական համակարգ հիմա։ Գիտեք ինչ, ես չեմ ուզում հիմա դատողություններ անել, արդար դատական համակարգ ունենք, թե չունենք։
խնդրում եմ ինձ մի ստիպեք, որպեսզի ես այսպիսի հայտարություններ անեմ։ Եթե մի դատարան ապօրինի որոշումը կայացնում ես ՀԿԿՊԵՏ-ի, այդ որոշումը թե այդ որոշման բողոքարկման ընթացակարգեր կան եւ այդ որոշումը հուսով եմ վարչապետը իրան այսպիսի մի հարց տեղեկություն կա որ Միքայել Հարությունյանը եւ Խաչատուրովը Ռուսաստանի քաղաքացիները ինչ կարող եք ասել ձեզ մոտ նման տվյալ կա նաեւ խոսում է որ Ռուսաստանը այդ պատճառով հրաժարվում է լրացում եմ անում դա ասեք ոսեններին այսքան ասեք այսինքն ես ասեք ոսեններին դրանք մենք լրացիչ հարցումներ արել ենք, բայց այս պայծրության մեր ունեցած ինֆորմացիա դրանք ասել են։ Միայն Հայաստանի քաղաքացի։ Այո։ Անխաչատուրը դուք անցած նիստի օրը հայտարարեցիք, որ հասկացներ կան, որ Հովիկ Աբրամյանի եղբոր նրանց պատկանող գործանի տարածքից հայտնաբերված զենքերից են կրակել մարտի 1-ին։ Համեմատեցիք այդ գործընթացը դեր մեծ է պրոցեսում։ Դա պրոցեսում է այդ գործընթացը։ Հաստատվում են ձեր հասկացները։ Եկեք առաջ չեն գնանք, հա, թող պրոցեսը ավարտվի, փորձակնություն է կատարվում, նաև օպերատիվ եւ քնչական աշխատանք է կատարվում, թողեք աշխատանք, լավ։ Պետք է Արման Հովսեփյանի անունն է հաջող շրջանի առում, այս առումով ինչ կասեք, նա ներգրավելու է գործում, հարցակնվելու է, այսինքն։ Գիտեք ինչ, հիմա ես եթե Արման Հովսեփյանի մասով մի բան ասեմ, դուք մի ուրիշ անձի անուն կտաք, հետո մի ուրիշ անձի, ես ձեզ ասել եմ մի քանի անգամ, բոլոր այն անձին, ովքեր անհրաժեշտություն կառաջանա, որ պետք է հարցաքննվեն, կհարցաքննվեն, քննիչը եթե այդ անհրաժեշտությունը կտեսնի, կկանչի, կհարցաքննի, դա որոշում է քննիչը։ Պարոն Խաչատրյան, ես ճիշտ հասկացա, Ռոբերտ Քոչյանը երկիր լքել թողնված է նրա բարի կամքին, թե օրենքի ուժով ինքը իրավունք չունի լքել։ Այս պահին խափանման միջոց նրա նկատմամբ ընտրված չէ, բայց նորից եմ կրկնում, կարծում եմ Ռոբերտ Քոչյանի շահերից չէ, որ դուրս գա, փորձի դուրս գալ Հայաստանի Հանրապետության սահմաններից։ Այսինքն եթե փորձ անվին, նրան միանգամից ձերբակալվում են։ Չէ, անձեռնմխել ինչ ձեռնմխել։ Չէ, ըստ դատարանի որոշմամբ անձեռնմխելի, դա չի նշանակում, որ նա իրականում անձեռնմխել։ Ես կարամ ձեզնից շոյջան կներես, ես իրավական վերլուծություն եմ ձեզնից ակնկալում։ Սանդրությունը արձանագրում է, որ անձեռնմխելիություն մասով ասում են, որ անձը չպետք է, նախագահը չպետք է հետապնդվի եւ պատասխանատվություն կրի։ Այսինքն եթե մի րոպե, ինչ է վերջ ասում։ Պատասխանատվության ենթարկվի իր լիազորությունների մի րոպե, իր կարգավիճակից բխող գործողությունների համար։ Ինչ է մի րոպե վերջնացնեմ։ Ես գիտեմ ինչ եք ասում։ Ինչ է կարգավիճակը։ Կարգավիճակը պաշտպանատար անձի իրավունքների եւ պարտականությունների ամբողջությունն է։ Այսինքն եթե մենք խոսում ենք կարգավիճակի մասին, մենք պետք է հասկանանք, արդյոք այդ պաշտոնատար անձի իրավասությունների մեջ է մտնում հանցանք կատարելը։ Այսինքն հանցանք կատարելը որևէ պաշտոնատար անձի կարգավիճակի մեջ չի կարող մտնել։ Հետևաբար հանցանք կատարելուց մարդ չի կարող ունենալ անձեռնմխելիություն։ Հանցանքը դա այն շեմն է, որի պայմաններում այդ անձեռնմխելիությունը փշրվում է։ Հիմա իմ հարցը հետևյալն է, եթե ի վերջո օրինական ուժի մեջ մտնի վերաքննիչ դատարանի որոշումը, այսինքն ողջ մեղադրանքը Քոչյանի մասով փլուզվում է, թե ոչ, որտեղ ճանաչվում է իր անձեռնմխելիությունը։ Ես խնդիր կտեսնեմ այդ դեպքում, եթե բարձրագույն դատական ատյանը գա նույն համոզման, որ սա իրականում անձեռնմխելիության հարց է, որ Ռոբերտ Քոչյանը չի կարող քրեական հետապնդման ենթարկել, որովհետև նա ունի բացարձակ անձեռնմխելիություն, ինչը անհետեցություն է, մարդ չի կարող ունենալ բացարձակ անձեռնմխելիություն կապված իր պաշտոնի հետ, բայց նաև ձեզ ասեմ, որ իմ դիտարկմամբ դա վճռաբեկ դատարանի որոշմամբ էլ այդ հարցը վերջնական չի լուծվի, եթե նույնիսկ վճռաբեկ դատանի որոշումը այդպեսին լինի, կարծում եմ նաև սահմանադրական դատարանի քննարկման առարկա կարող է լինել, այնպես որ սպասենք, տեսնենք ինչ է լինում, լավ։ Պարոն Խաչատրյան, կյանքի իրավունքը ավելի բարձր չի դասում, քան նախագահի անձեռնմխելիությունը։ Իհարկե։ Եվ վճռաբեկ դատարանը ինչ է կարծում, դա հաշվի առնում թե ոչ։ Գիտեք ինչ, կյանքի իրավունքը անխոս ավելի բարձր է դասում եւ կյանքի իրավունքից չի կարող լինել իմունիտետ։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ Ռոբերտ Քոչայրանին առաջադրված չէ մեղադրանք սպանություններ նախապատրաստելու կամ սպանությունները կազմակերպելու,
Ռոբերտ Քոչյանին առաջադրված է այլ առանձնապես ծանր հանցագործում կատարում մեղադրանք, բայց սա էական չէ։ Նա նրան մեղադրանք է առաջադրված, որևէ մեկը այս պահին չի խոսում անձի կողմից հանցանք կատարելու մասին, ապա այդ հանգամանքը ապացուցված լինելու մասին, նրան առաջադրված է մեղադրանք, այդ մեղադրանքից չի կարող լինել իմունիտետ։ Ես չգիտեմ ճիշտ ասած վերաքննիչ դատարանը ինչ եզրահանգում, ինչպես այդ եզրահանգման եկել, որովհետև որոշումը, նորից եմ ասում, շուրջ մեկ շաբաթը մեզ չեն տալիս, բայց հուսով եմ կստանանք այսօր մի հատ։ 2008-ի մարտի 1-ի իրադարձություններից հետո ներեցեք ՀԱԿ-ը տրամադրեց փաստավակ խմբին մի փաստաթուղթ, որտեղ նշվում է, որ մարտի 1-ի իրադարձությունների ժամանակ հավաքագրվել են զինված ապոնի խմբեր։ Այդ փաստաթուղթը արդյոք ձեր ուշադրության կենտրոնում է։ Իհարկե։ Դուք ինչ քայլեր եք իրականացնում այդ ուղղությամբ, այնտեղ կան բարձրաճան պաշտոնական տարածքի շատ խորացված մեծ ծավալով քննություն ենք իրականացնում այդ վարկածները, այդ հանգամանքները։ Այսինքն Վաճագան Ղազարյանը, Գագիկ Ծառուկյանը, Հովիկ Աբրահամյանը, իրենք բոլորը արդյոք հրավիրվել են ձեր կողմից։ Բոլոր վարկածները ստուգվում են, նորից եմ ասում, խնդրում եմ մի ստիպեք ինձ, ես բացահայտեմ, թե ում ենք հրավիրել կամ ում ենք հրավիրելու, հա։ Դա գործիչայրից չի բխում, խնդրում եմ Կանուխ Աչետրյան։ Եվ իհարկե կիմանա, ժամանակի պաշտպանական կոմունիստը նաև, որ Ռոբերտ Քոչյանին առաջադրված մեղադրանքը կապ չունի 10-րդ սպանության հետ, այդպես կգնա։ Ես ասացի, որ Ռոբերտ Քոչյանին առաջադրված չէ մեղադրանք սպանություններ կատարելու, կազմակերպելու, լրտելու կամ այլ սպանության հետ կապված մեղադրանք առաջադրված չէ։ Բայց ես կյանքի իրավունքի երբ վկայակոչեցի։ Այսինքն նրանք ասում են, որ այդ սահմանադրական, ես ասում եմ, որ սահմանադրական կարգի տապալման արդյունքում մեղադրանք այդպիսին է, արդյունքում եղել են բախումներ, հա, եւ բանակն է ներգրաված եղել, եւ զորքերը, եւ ըստ որոշ տեղեկությունների նաեւ այլ խմբավորումներ, եւ սպանվել են մարդիկ։ Այս մասին է խոսվում։ Պարոն Խաչատրյան, պաշտպանական կողմը ձեզ մեղադրում է, որ 0030 հրամանագրի հրամանի ցանում եք մանիպուլյատիվ կետերը, հրապարակում եք, ինչու ամբողջ հրամանը չեք հրապարակում, այլ այդ էմոցիոնալ հանցանքան պատասխանել եմ այս մասին, այս հարցին պատասխանել եմ, 0038 հրամանը արձակվել է պաշտպանության նախարարի կողմից, և ըստ գործող կարգի հրամանի գախնազերծման իրավունքը պատկանում է այն մարմնին, որն այն կայացրել է, հա, տվյալ դեպքում պաշտպանության նախարարությանը, եւ պաշտպանության նախարարությունն է որոշել, թե ինչ չափով, ելնելով նաեւ երկրի անվտանգության խնդիրներից, կարող է գախնազերծել այդ հրամանը, ինչ չափով որ գախնազերծել են, այդ չափով է ներկայացրել է։